նախընտրական թոհուբոհի, լարված վերահաշվարկների եւ այլ պրոցեսների մեջ մենք չենք ուզում բաց թողենք մի կարեւոր բան՝ շնորհակալության խոսքը։ Եւ այդ խոսքը մեր հանրապետության, հայրենիքի այն հատվածների, իմ հայրենակիցներին, ովքեր վստահություն տվեցին մեզ եւ հաղթանակ պարգեւեցին։ Ես այսօր ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ստեփանավանի իմ հայրենակիցներին։ Ստեփանավանցիներ ջան, շնորհակալ եմ ձեզանից, որ դուք հաղթանակ պարգևեցիք մեզ եւ վստահության հաղթանակ պարգևեցիք մեզ։ Իմացեք, որ մենք ձեր վստահությունը երբեք գետին չենք տա։ Եկող շաբաթ այցելելու ենք, մեծ միջոցառում ենք կազմակերպելու Ստեփանավանում եւ հետո ծրագիր ունենք քաղաքին մի շատ լավ բան նվիրելու։ Վստահ եղեք, որ մշտական մեր աշխատանքի եւ քայլերի կենտրոնում է լինելու համայնքը, քաղաքը, եւ մենք վերաբերմունքին եւ վստահությանը պատասխանում ենք անգամներով։